շնորհակալություն հրավերի համար, այստեղ արդեն քննարկվեցին արտարձվող կամ արտարձվելի խնդիրների զգալի հատվածը, ես կուզենայի անդրադառնալ մի չափազանց կարևոր խնդրի թշնամու վիճակին, նախ եզրաբանությունից պետք է սկսել, մեզանում հաճախ մինչև այժմ կիրառվում է հակառակորդ որոշակիորեն չեզոք եզրույթը, իսկ թշնամի բառը դիտարկում են որպես ավելի զգացական եզրույթ, ես կարծում եմ, որ հասարակական խոսույթում այո պետք է կիրառվի բացառապես թշնամի բառը, որոշում կայացնելիս զգացականությունը կարող է խոչընդոտել, բայց հասարակական տրամադրություններում իրավիճակ փոխելու համար զգացականությունը կարող է կարևոր դերակատարություն ունենալ և ունի այդպիսի դերակատարություն, մենք դրա ականատեսենք եղել նաև Հայաստանի ներսում, թե զգացական ալիքի վրա ինչպիսի անմիտ որոշումներ են կայացվել, մեզ անմիտ որոշումներ պետք չեն, զգացականությունը պետք է որոշումները հասարակությանը ավետանի միայն հզորացումով, մենք չենք կարողանալու որևէ խնդիր լուծել ըստ էության, որովհետև մեզ զուգահեռ հզորանալու է նաև թշնամին, հատկապես եթե հաշվի առնենք պարոն Միքայելյանի նշած ռեսուրսային հանգամանքը, բնականաբար օբյեկտիվորեն Թուրքիան և Ադրբեջանը տիրապետում են շատ ավելի մեծ ռեսուրսների բոլոր ասպարեզներում, բայց այդ ռեսուրսները անսահման չեն և այդ ռեսուրսները որոշակիորեն կարող են սուղ համարվել, եթե հաշվի առնենք էրդողանական նկարտումները, էրդողանական պատրակները, և այս համատեքստում մենք պետք է հստակորեն հասկանանք, ինչպիսի ռեսուրսներ այժմ ունի մասնավորապես Ադրբեջանը և ինչպիսի ռեսուրսներ ունի այժմ Թուրքիան և որքանով են նրանք իրենց սպառնալիքներում կամ տարբեր գործողություններում դիմում բլեֆի մեխանիզմների. Ես կարծում եմ, որ որոշակի ինչ կա այդ գործողություններում, անշուշտ չպետք է թերագնահատել թշնամուն, բայց որոշակի բլեֆի բաղադրիչ կա, մասնավորապես բերեմ պարզագույն օրինակ, ակնհայտ է, երբ Ադրբեջանը ավելացնում է իր ռազմական ծախսերը $500 միլիոն, ապա դա բացառապես ավելացում չէ, դա 44-օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի կրած հսկայական կորուստների, Ադրբեջանը կրել է հսկայական կորուստներ, մենք դա պետք է հստակորեն արձանագրենք, ես կոնկրետ մասնագետ չեմ և տեղյակ չեմ այդ կորուստների ծավալներին, բայց կարծում եմ առնվազն $500 միլիոն ռազմական տիրույթում Ադրբեջանը կորուստ կրել է, հետևաբար այդ $500 միլիոն օգտագործվելու է ոչ թե ռազմական ներուժը ավել, այլ առկա կորուստները կամ դրանց մի մասը գոնե վերականգնելու համար, ուստի այստեղ կարծում եմ, ինչպես ասում են, սատանան այնքան էլ սարսափելի չէ ռուսական առածի համաձայն, ինչպես ներկայացվում է շատ դեպքերում. Մյուս կարևոր հանգամանքը, որի վրա մենք պետք է ուշադրություն դարձնենք, Ադրբեջանի ներսում հասարակական տրամադրություններն են։ Ադրբեջանի ներսում տասնամյակներ շարունակ ձևավորվել են հասարակական կեղծ տրամաբանություններ, որ այս երկրի բոլոր խնդիրները անխտիր, սկսած էթնիկական խնդիրներից, վերջացրած տնտեսական և հասարակական սոցիալական խնդիրներով, առնվում են Արցախի հիմնահարցի հետ, և Արցախի հիմնահարցի լուծումից հետո այդ բոլոր խնդիրները ինքնաբերաբար լուծվելու են, որը բնականաբար որևէ ավերջ չունի իրականության հետ։ Նույն բլեֆի սահմաններում Բաքվի բռնապետը հայտարարում է, որ Արցախյան հիմնախնդիրը լուծվել է։ Իրականում մենք բոլորս գիտենք, որ այդ հիմնախնդիրը չի լուծվել, և ընդհանրապես Արցախյան հիմնախնդիրը բաց խնդիր է, ըստ էության որևէ բան այդ հիմնախնդրի համատեքստում, չլուծվածության համատեքստում չի փոխվել, ինչպես չլուծված կար, այդպես էլ չլուծված մնացել է։ Փոխվել են կողմերի դիրքերը, որոշ դեպքերում ցավալիորեն նաև դիրքորոշումները մեր պարագայում, բայց այսուհանդերձ խնդիրը չի լուծվել, սակայն ադրբեջանական հասարակության զգալի հատվածը համարում է, որ եթե այդ խնդիրը լուծվել է, ապա դրանից ածանցվող մյուս բոլոր խնդիրները պետք է գոնե սկսեն լուծվել, իսկ Ադրբեջանի ներսում որևէ խնդիր չի լուծվում, սկսած էթնիկական խնդիրներից, բերեմ պարզագույն օրինակ, թալիշական խնդիրը, երբ խոսվում էր այն մասին, որ այո թալիշների լեզվական ինքնավարության հարցը կլուծվի, եթե Արցախում Ադրբեջանը հաղթի պատերազմը, հիմա այդ հարցը արտարծվում է շատ լրջորեն, թե եթե այնտեղ լուծել եք դուք խնդիրը, ապա մեր լեզվական գոնե ինքնավարության հարցը ինչու չի լուծվում։ Վերջացրած ադրբեջանական հասարակության ընդհանուր սպասումներով, տրամադրությունները շատ նման են մոտավորապես տիպաբանորեն մեր հաղթանակից հետո մեր հասարակության մեջ իշխող սպասումներին, համաձայն որոնց միջին վիճակագրական Հայաստանցին համարում էր, որ եթե մենք ազատագրել ենք
հսկայական տարածքներ, ապա այդ տարածքներից պատկերավոր ասած գոնե մի տակառ մեղր պետք է հասնի իր բնակարան, եւ քանի որ այդ մի տակառ մեղրը իր բնակարան չի հասնում, հետեւաբար այդ մեղրը ուտում են ուրիշները, հետեւաբար պատերազմի արդյունքները ըստ միջին վիճակագրական Հայաստանցու բաշխվում են անարդարորեն, անարդարացիաբար։ Նույն իրավիճակն է այսօր Ադրբեջանում, ադրբեջանական հասարակական խոսույթին հետևողները կարող են հստակորեն արձանագրել, որ միջին վիճակագրական ադրբեջանցին այս պետության զանազան հատվածներում համարում է, որ եթե իրենց եզրաբանությամբ չակերտավոր ազատագրվել է Շուշին, ապա դրանից ինքը որևէ տնտեսական իմաստով, իր կենցաղի բարելավման իմաստով որևէ օգուտ պետք է ունենա, որը չկա։ Իրականում կա մեծ խնդիր նաև հենց նույն Շուշիի հետ կապված, մեծ խնդիր ադրբեջանի քաղաքական էլիտայում, որովհետև Բաքվի բռնապետը ակնհայտորեն թե գործողություններով, թե ռետորաբանությամբ, երևի շատերը եք տեսել այդ հայտնի հանդիպումը, երբ նա իր նախարարներին ուղղակի փողոցային բառապաշարով ասում էր, որ Շուշիում ամեն ինչ պատկանում է ինձ ըստ էության, եւ դա արքունական քաղաք է, եթե կարելի այդ եզրույթը օգտագործել, այսինքն Շուշիում ամեն ինչը պատկանելու է Իլհամ Ալիևի ընտանիքին։ Նույնիսկ գիտեք այդ կոպիտ արտահայտությունը Մաքսատան պետին, որը ուզում էր այդտեղ մի շենք վերցնել եւ վերակառուցել, ասաց Ադրբեջանի ներսում ինչ Մաքսատուն կա, դու հիմար չես։ Եվ այս հանգստում Ադրբեջանի ներսում այդ սպասումների խնդիրը բավական կարևոր է եւ բավական չարդարացած սպասումների խնդիրը եւ բավական խոցելի կետը։ Մյուս կողմից Ադրբեջանի ներսում մենք ունենք պարադոքսալ մի իրավիճակ։ Թվում է, թե հաղթանակից հետո պետության ինքնիշխանությունը պետք է բարձրանա, բայց իրականում տեղի է ունեցել ինքնիշխանության կորուստ, ոչ չափով, որը ունեցել է Հայաստանը անշուշտ, բայց որոշակիորեն այդ ինքնիշխանության կորուստը գոյություն ունի։ Մասնավորապես այժմ Ադրբեջանում, կարծում եմ, շատ խնդիրներ լուծելի առումով, Էրդողանը լուծելու առումով, Էրդողանը ունի շատ ավելի մեծ հնարավորություններ, քան անձամբ Իլհամ Ալիևը։ Բայց Ադրբեջանի կողմից իր ինքնիշխան տարածք հռչակվող հատվածում, Ադրբեջանի կողմից հռչակվող, մենք դրա այդ համաձայն չենք բնականաբար, տեղակայված են ըստ էության երկու օտարերկրյա պետությունների ռազմական ուժեր. Ռուսական խաղաղապահ ուժերը, կրկնեմ, մենք համարում ենք, որ ռուսական խաղաղապահ ուժերը գտնվում են Արցախի եւ Արցախից բռնազավթված, Ադրբեջանի կողմից բռնազավթված տարածքների սահմանագծին, հատման գծին, շփման գծում, Ադրբեջանը համարում է, որ դա իր տարածքն է, հետևաբար ըստ իրենց իսկ տրամաբանության ռուսական ռազմակայան կա փաստացիորեն Ադրբեջանի ներսում։ Ադրբեջանի ներսում կա նաև թուրքական ռազմակայան արդեն։ Այսինքն, պատերազմի արդյունքում Ադրբեջանը իր պետության ներսում ստացել է օտարերկրյա ռազմական ներկայություն, որը պարադոքսալ փաստ է։ Իրենց հաղթական, իրենց եզրաբանությամբ հաղթական պատերազմի արդյունքում իրենք ունեն օտարերկրյա ներկայություն, որը Ադրբեջանի ներսում խնդրահարույց է, որովհետև եթե Ադրբեջանի ներսում կա պրոթուրքական արմենական քաղաքական էլիտա եւ հասարակական տրամադրություններ, ապա Ադրբեջանի ներսում ըստ էության բացակայում է պրոռուսական տրամադրությունների կրող որևէ ակտիվ քաղաքական վերնախավ կամ հասարակական որևէ խավ։ Պրոռուսական տրամադրությունների կրողները արդեն տարեց անձինք են, այսպես կոչված պայմանականորեն ասեմ, Բաքվի ռուսախոսները, որոնք Ադրբեջանի քաղաքական կյանքում գրեթե դերակատարություն չունեն եւ հասարակական տրամադրությունների վրա որևէ ազդեցություն չունեն։ Բայց Ադրբեջանի ներսում սրանց զուգահեռ աճել է նաեւ իրանական ազդեցությունը։ Բոլորի համար ակնհայտ է, որ այս տարածաշրջանում Ադրբեջանը այժմ իր թիվ 1 սպառնալիքը համարում է նույնիսկ ոչ թե ռուս խաղաղապահների ներկայությունը, չնայած այդտեղ են բազմաթիվ խնդիրները, այլ իրանական ազդեցություն այս պետության ներսում։ Իրանական ազդեցությունը, որը տասնամյակներ շարունակ աշխատել է ոչ թե այս պետության ռազմական վերնախավի հետ, այս պետության հասարակ բնակչի հետ, այն նույն մեթոդաբանությամբ, ինչ մեթոդաբանությամբ իրանական հոգևորականությունը աշխատում էր սեփական պետության ներսում շահական դարաշրջանում, երբ ըստ էության իրանում կրթություն ստացած 10,000-ներով անձինք շատ վայրերում ստանձնելով հոգևորականի դերակատարությունը եւ ունենալով ամբից վարքագից հակադրվում են տեղի կոռումպացված պաշտոնյային կամ ալիևյան կլանի ներկայացուցչին եւ ըստ էության դառնում ամենահեղինակավոր անձը, որը X ժամին կարող է նաեւ քաղաքական կոչով ախոցել, թե խոսում են
փաստացիորեն միայն կրոնական լեզվով։ Մյուս կողմից մեր տարածաշրջանում ստեղծվել են նոր հնարավորություններ, մենք խոսում ենք ռիսկերի մասին, բայց շատ հաճախ մոռանում ենք հնարավորությունները։ Եվ այդ հնարավորություններից մեկը Իրանի հետ հարաբերություններում առկա հնարավորություններն են։ Իրանի քաղաքական վերնախավում տեղի ունեցել լրջագույն փոփոխություն, որը մենք չենք արձանագրել։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը բացահայտ կերպով ստանձնել է այս պետության քաղաքական ղեկավարումը։ Եթե դուք նայեք Իրանի նախագահից սկսած վերջացրած նախարարներով, այս անձինք անցել են որոշակի դպրոց, էլ չասեմ, որ դրանցից շատերը զբաղեցրել են բարձր պաշտոններ իրանական, պատկերավոր ասած, մատյան գնդում, մեզ համար ավելի ծանոթ է այդ եզրույթը, իսլամական հեղափոխության պահապանների կորպուսում, հետևաբար այս պետության ներսում նաև քաղաքական ղեկավարության մակարդակում տեղի է ունեցել փոփոխություն։ Ռուհանի ռեֆորմիստական կառավարությունը վաղուց անցյալ է, որը համարում էր, որ Ադրբեջանի հետ հարաբերությունները պետք է կառուցվեն տնտեսական հարթությունում հաջողությունների վրա, ցնորք ուղղակի, որը մեզանում է այժմ տարածվում ցավալիորեն, որովհետև որևէ մեկը չի կարող, թեկուզ մեկ օրինակ մերձավոր արևելքում, որտեղ տնտեսական հարաբերությունների հիման վրա պետությունների քաղաքական հարաբերությունները կամ խնդիրները լուծվել են, այդ խնդիրները չեն լուծվել Իրանի և Արաբական Միացյալ Էմիրությունների միջև, չնայած Արաբական Միացյալ Էմիրությունները Իրանի կարևոր տնտեսական գործընկերներ, այդ խնդիրները չեն լուծվել Իրանի և Թուրքիայի միջև, չնայած պատժամիջոցների պայմաններում իցավ և համոթ մեզ նաև այդ դերակատարությունը կարող էր ստանձնել Հայաստանը, գրեթե ամբողջությամբ Թուրքիան դարձել այդ պատժամիջոցների շրջանցող հիմնական օղակը, բայց երեկվա Էրդողանի հայտարարությունից հետո այժմ Իրան-Թուրքիա հարաբերություններում առաջ է եկել նոր լարում, երբ Էրդողանը հայտարարեց, գիտեք, որ Իրանը Ադրբեջանի հետ չի պատերազմի, որովհետև Իրանի ներսում կան իբր կան 30 միլիոն իբր ադրբեջանցիներ։ Հետևաբար այդ պատմությունը, թե տնտեսական հարաբերությունների միջոցով բոլոր խնդիրները կկարգավորվեն, ըստ էության գոյության իրավունք չունեն և ապացուցողական բազա չունեն մեր տարածաշրջանում, այո, միգուցե Ֆրանսիայի և Գերմանիայի միջև այդ հարաբերությունները այդպես են կարգավորվել, միգուցե, ես տեղյակ չեմ, մասնագետ չեմ, բայց մերձավոր արևելքում և հարավային Կովկասում մենք չունենք նման օրինակ։ Թշնամանքը մեր տարածաշրջանում հանդարտվում է մի պարագայում և հայտնվում է կայսրություն և ճնշում է ըստ էության ազգայնական տրամադրություններ։ Հիմա այդ պարտություններն են հայտնվել արդեն տարածաշրջանային գերտերություններ, նաև համաշխարհային գերտերություն, և այս համատեքստում դառնամ ինձ մտքին կան հնարավորություններ Իրանի հետ աշխատելու լրջագույն հնարավորություններ, հաշվի առնելով քաղաքական փոփոխությունները այս պետության ներսում, հաշվի առնելով աշխարհաքաղաքական փոփոխությունները, որոնք տվեցին, որ Իրանի ռեֆորմիստական կառավարությունը առաջնորդվում էր պատրանքներով նաև 44-օրյա պատերազմի ընթացքում որոշ դեպքերում։ Շնորհակալություն այսքանը։